Աշխատանքային հերթական խորհրդակցության ժամանակ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանձնարարել է մշակել փաստաթղթային ձևակերպումների նոր պարզեցված ընթացակարգ և ներկայացնել համապատասխան իրավական ակտերի նախագծեր շինարարության թույլտվություններ չպահանջող աշխատանքների ցանկն ընդլայնելու համար։ Տրանսպորտի վարչության պետը զեկուցել է, որ մարտի 1-ից միկրոավտոբուսային 3 երթուղիներ փոխարինվել են ներկրված 36 ավտոբուսներով, մասնավոր ընկերությունների կողմից ներկրվել է ևս 80 նոր ավտոբուս։ Հանձնարարվել է գույքագրել հասարակական տրանսպորտի երթուղիներում առկա մեքենականակը և անհրաժեշտության դեպքում լրացնել այն։ Հանձնարարվել է նաև գույքագրել Երևանի տարածքում գտնվող հնամաշ և վթարավտանգ համարվող էլեկտրասյուները և դրանց վերականգնման կամ փոխարինման հետ կապված առաջարկություններ ներկայացնել։ Կանաչապատման աշխատանքների շրջանակում տնտեսվարողներին կտրամադրվեն անհրաժեշտ բուսատեսակներ։ Քաղաքապետի հանձնարարությամբ մարտի 23-ը և 24-ը հայտարարվել են համակաղակային շաբաթօրյակի օրեր։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը Վազգեն Սարգսյանի ծննդյան 54-րդ տարեդարձի կապակցությամբ այցելել է Եռաբլուր Պանթեոն, հարգանքի տուրք մատուցելու սպարապետի հիշատակին։ Այնուհետ քաղաքապետ Տարոն Մարգարյանը Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օանյանի, Երկրապակամավորականների միության վարչության նախագահ Մանվել Գրիգորյանի, երկրապաների և բազմաթիվ երևանցիների հետ միասին հետևել է պատանի երկրապաների հանդիսավոր երթման արարողությանն ու ցուցադրական ելույթներին։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը մասնակցել է Հայաստանի նկարիչների միությունում կազմակերպված Գարնանային Մեղեդի խորագրով ստեղծագործական ցուցահանդեսի բացմանը։ Արդեն 6-րդ տարին անընդմեջ մարտի 8-ին ընթերաճ կազմակերպող ցուցահանդեսում ներկայացվում են 9 նկարիչների ստեղծագործություններ։ Այս անգամ ցուցահանդեսին մասնակցել է 120 նկարչուհի 140 ստեղծագործություններով։ Քաղաքապետը ցանոթացել է աշխատանքներին, զրուցել ու շնորհավորել է հեղինակներին։ Այնուհետ պատասխանելով լրագրողների հարցերին քաղաքապետ Տարոն Մարգարյանը նախնկատել է, որ կանանց միջազգային օրվան ընթերաճ արվեստասեր հասարակությանը կին ստեղծագործ գործողների աշխատանքների ներկայացման նման հնարավորության ընձեռումը ըստ էության յուրովի գնահատանք է նրանց հանդեպ։ Հայաստանի նկարիչների միության ցուցասրահում Հայաստանի Հանրապետական կուսակցության կանանց խորհրդի աջակցությամբ կազմակերպված Գարնանային Մեղեդի խորագրով ստեղծագործական ցուցահանդեսը բաց կլինի մեկ շաբաթ։ Ժամտրիշկից հետո հոգնած, բայց շատ հաճելի անակնկալ էր, շատ շնորհակալություն։ Երևանում մարտի 8-ի միջոցառումները մեկնարկեցին ժամանման սրահում Զվարթնոց օդանավակայանում։ Կանանց միջազգային օրը քաղաքապետ Տարոն Մարգարյանի անունից ծաղիկներ ու շնորհավորական բացիկներ են ստանում բոլոր 15 ժամանումների կին ուղևորները, ինչպես նաև ժամանմանը սպասող հյուրերին դիմավորող կանայք։ Իմ համար շատ մեծ անակնկալ էր, ես շատ շնորհակալ եմ մեր քաղաքապետից նման անակնկալների եւ հաճելի նվերների համար։ Արդեն երկրորդ տարին է այսպիսի անակնկալ ամատություն մեզ քաղաքապետը եւ շատ հաճելի է, շատ շնորհակալ ենք եւ բարի մաղթանքների եւ ծաղիկի համար։ 10-14-ին Երևան ժամանած ուղևորներից կանայք 40-ն էին։ Օդանավակայանում, ինչպես նաև անակնկալը պատրաստած քաղաքապետարանը, այսօրը 1500 ուղևորների էին սպասում։ Միան Երևանը կարող է այսպես դոնի։ 3 ժամ թրիչկից հետո մենք հայտնվեցինք մեր հայրենի հողում և այսպես ամակնկալ, շատ շնորհակալ ենք։ Մարտի 8-ի ծաղիկները կեսօրին Երևանի տասնյակ փողոցներում էին, որտեղ օրվա խորհրդանշան մեծ վարդագույն ութեր էին տեղադրված, որի մոտ նկարվում էին անցորդները և ստանում օրվա խորհրդանշական նվերները։ Դուրս եկանք փողոց, ընկերուսից զբոսնելու և չգիտեմ, մի հատ տղա մոտեցավ, ասաց ես ձեր մարտի 8-ի շնորհավոր Տարոն Մարգարյանի կողմից, շատ հաճելի էր, շատ զգացված ենք, շատ շնորհակալություն Տարոն Մարգարյան։ Սիրիայից եկել ենք, չգիտենք այստեղի սովորությունները, շատ լավ անակնկալ էր, մեր դրամատրությունը մի քիչ բարձրացավ։ Տարոն Մարգարյան, Երևանի քաղաքապետ, շատ շնորհակալ եմ։ Ուչին պրիյատնի սյուրպրիզ, Երևան պրեկրասնի։ Մեկնարկեց կանանց ու մայրերի տոնից տոն մեկ ամիսը։ Մարտի 8-ից Երևանում ոչ միայն օդի ջերմաստիճանն, այլ նաև տրամադրություններն էին բարձրանում։ Բարձրադիր նոր Նորքից կենտրոն։ Կեսօրից մարտի 8-ին տրամադրություն էր նաև Կարապի լճի ավազանում։ Ապահովում ենք մենք էլ այդ տրամադրությունը։ Կանգնած էինք, բոլոր այսօր ինչպես տեսնեք, հետանիվներով ենք։ Շատ հաճելի Գարնանային օրը եւ շատ լավ հաճելի նվերներ ենք ստանում։
Շառլ Ազնավուրի անվան հրապարակում Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի շնորհավորական ուղերձով բացիկներ ու ծաղիկներ էին ստանում անցորդ բոլոր կանայք, որպեսի օրը տոնական լիներ փողոցի այլ հատվածներում եւս Աբովյան-Թումանյան փողոցների խաչմերուկից Հանրապետության հրապարակ եւս անակնկալ էր սպասվում։ Ծաղիկներ ու բացիկներ նվիրող երիտասարդները հետիոտն չէին։ Իչա մեքենայից վրանց նկարեն։ Չի մը սպասում ծաղիկի։ Պարոն Տարոն Մարգարյանն է։ Շնորհակալ իրենից։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ միջոցառումները պետք է անակնկալ լինեին, բայց Երևանում տոնի սպասում էին։ Իհարկե սպասում էին։ Երևան Սիթի Տուրի երկհարկանիներից դեպի հյուսիսային պողոտայի սկզբնամաս են շտապում անակնկալի մասնակից պատանիները։ Ֆլեշմոբեր էին Երևանի 5 վայրերում։ Կեսօրից հետո Երևանի փողոցներում գրեթե բոլոր կանայք քաղաքապետից ծաղիկներ էին ստացել, իսկ անակնկալ դեռ օրվա կեսից հետո էլ էր սպասվում։ Հյուսիսային պողոտայում ծաղիկներ նվիրող աղջիկներն ու պատանիները հեծանիվներով ու վարդերով զամբյուղներով էին շրջում։ Շատ շնորհակալ են քաղաքապետից, մենք շատ հիանում ենք իր աշխատանքով ու գնահատում ենք։ Շատ զգացված ենք։ Շատ շնորհակալ ենք։ Այսպիսին էր ողջ օրը Երևանում մինչ երեկո։ Երևանի կին պատվավոր քաղաքացիներին քաղաքապետ Տարոն Մարգարյանը անձամբ է շնորհավորել, այցելելով նրանց ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Վարդուհի Վարդերեսյանին և Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ Սվետլանա Գրիգորյանին։ Երեկոյան Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը նաև Հայուհի 2013 մրցանակաբաշխության հյուրն էր։ Մրցանակաբաշխությանը ներկայացվել է «Մեր օրերի հայ» անվանի կանայք գիրքը։ Շնորհանդեսից հետո միջոցառմանը ներկա գրքում ներկայացված կանանց գրքի առաջին օրինակները հանդիսավորությամբ հանձնել է քաղաքապետ Տարոն Մարգարյանը։ Երևանյան հազարավոր բակերից յուրաքանչյուրն ունի իր յուրօրինակ պատմությունն ու ձևավորված բարի սերնդեսերունդ փոխանցվող ավանդույթը։ Եվ ամենևին պատահական չէ, որ երևանցին այսօր օր առաջ է ուզում բարեկարգ տեսնել իր համար այդ հարազատ ու տաք հուկանկյունը։ Իննամյա Արսենը եւս բացառություն չէ։ Ես շատ եմ սիրում ֆուտբոլ խաղալը։ Ես որ մեծանամ, կնվանվեմ Մեսիին, որ այստեղ արդեն սարքեն, միշտ կպարապեմ այստեղ երեխեքի հետ, որ լավ ֆուտբոլիստ դառնան։ Արսենի ու նրա ընկերների ցանկությունը շուտով իրականություն կդառնա։ Բարեկարգման իր հերթին սպասող նոր գվարչական շրջանի այս փակը եւս ընդգրկված է Երևանի քաղաքապետարանի Պայկերի համալիր բարեկարգման այս տարվա ծրագրում։ Նոր վարչական շրջանը անմասն չի մնացել այդ քաղաքապետի կողմից իրականացվող այդ լայնամասշտաբ բակերի բարեկարգման ծրագրերից, որը իրականացվել է եւ իրականացվելու է ամբողջ Երևան քաղաքում,
Հասեմ նաև որ նոր վարչական շրջանը այս տարի աննախադեպ մեծ ծավալով աշխատանքներ է վարչական շրջանում իրականացվելու այգիների բարեկարգում, նոր խաղարապարակի կառուցում, նոր հանգստի գոտիների կառուցում։ Կարծում եմ այս տարվա վերջ արդեն նոր նորքը արդեն նոր տեսքով, նոր շնչով է հանդես գալու մեր քաղաքացիների առջև։ Տարոն Մարգարյանի որպես քաղաքապետ գործունեության ընթացքում մեր սիրելի մայրաքաղաքում օր-օրի արձանագրվում են նորանոր ձեռքբերումներ, ինչը գործին անմնացորդ նվիրման եւ արդյունավետ աշխատանքի արդյունք է։ Կարող եմ շնորհակալություն հայտնել մեր հարգարժան քաղաքապետին, որ շահագրգռված է երևանցիների համար բարեկարգել երեխաների համար հարմարավետ բակեր եւ լավ իրավիճակ ստեղծի, որպեսզի քաղաքացիներ իրենց լավ զգան իրենց բակում, իրենց տարածքում։ Հենց ինքը եղավ քաղաքապետ, ես ինքս շատ ուրախացա եւ կուզեի, որ ինքը շատ երկար լիներ մեր քաղաքապետը, որովհետեւ իր արած գործերը տեսնում ենք։ Մայրաքաղաքի համաչափ զարգացմանն ուղղված քաղաքային իշխանության այս հաստատակամությունն ետս հետ է տեսանելի եւ շոշափելի է դառնում։ Արդյունքում երևանյան բակերը կրկին վերագտնում են իրենց երբեմնի հմայքն ու ինքնատիպ կոլորիտը։ Տեղ չկա խաղալու, որ երեխան կարանա ինչ որ մի տեղ իջնի, մենք ապահով լինենք երեխայի պահով, որ ինքը երեխան ապահով է։ Իսկ հիմա ես շատ ուրախ կնեմ, որ այդտեղ բարեկարգվի ու ապահովի երեխի խաղարապակով։ Մենք ապահով կզգանք մեզ, որ մեր երեխաները ապահով ձեռքերում են։ Քաղաքապետի այս նախաձեռնությունը շատ հիանալի էր։ Մեր բալիկների, մեր բակի ամբողջ երեխաները հանգիստ բարեկարգված վիճակում վերջապես խաղահրապարակ ունենան եւ շատ գեղեցիկ հրապարակ։ Շատ շնորհակալ ենք, որ մտածել են մեր երեխաների մասին։ Շատ թաղամասերում, ծայրամասերում տեսնենք սիրուն խաղահրապարակներա բացում, կանաչապատումա ծառ ծաղիկներ, շատ հաճելի է, սիրուն քաղաքով գնում ենք, ամեն ինչ տեսնենք։ Բակերի համալիր բարեկարգման ծրագրի շրջանակում իրականացվող աշխատանքներում, ինչպես վստահեցնում են պատասխանատուները, մարուքներ չեն լինում։ Բնակիչների ցանկության եւ մասնագիտական մոտեցման համադրման արդյունքում միջավայրն իրապես դառնում է գրավիչ, լիարժեք հանգիստն են ապահովված։ Լինելու են նոր շունչ, նոր որակ, մոդեռն, ավելի ցիվիլ, որպեսզի բնակիչները ավելի գոհ լինեն մեր կատարած աշխատանքներից։ Եվ ասեմ նաև, որ բնակիչների կողմից հիմնական բարձրացված հարցերի մեծամասնությունը իրենց բակային տարածքներում ինչ-որ լավ գործիք անկյունի ստեղծումն է հիմնականում շեշտվում, եւ այդ իսկ պատճառով մենք մաքսիմալ կենտրոնացնելու ենք միջբակային տարածքներում, որևիցե մի ազատ տեղ գտնելու դեպքում ստեղծելու մի գեղեցիկ հանգստի գոտի։ Ամիսներ անց բարեկարգ ու հարմարավետ նոր բակեր կավելանան նաև Շենգավիթ վարչական շրջանում։ Մենք փաստորեն դրանով բնակչությանը, երեխաներին կտրում ենք փողոցից, չենք արտադրում, որ անպայման վեր կենա գնա ինչ-որ մի բարեկարգ այգի կամ մի ուրիշ բակ, այլ ինքը իրենց բակում ունենան բոլոր հնարավորությունները ճաշակով, մակարդակով հանգիստ կազմակերպելու ժամանակ անցկացնելու համար։ Դեռևս միայն էսքիզային տեսքով ներկայացվող բարեկարգ բակերի այս պատկերները կարճ ժամանակ անց կդառնան իրողություն։ Հաշվի առված եւ բակային լուսավորությունը, եւ ռոբոտման համակարգի կառուցումը, եւ ճանապարհների եզրակարերի նորոգումը, իհարկե եւ մանկական խաղերի տեղադրումը։ Մենք բոլոր բակերում հատ-առ-հատ շրջել ենք բնակիչների, լիազորների հետ քննարկել, լսել ենք բոլորի առաջարկությունները, եւ հիմնականում բոլոր առաջարկությունները, կարելի ասել, հիմնականում, որոնք որ ընդունելի են, բոլորը հաշվի են առնվել իրականացվելի աշխատանքների ծրագրերի մեջ։ Հանդիպում ենք ունեցել Տարոն Մարգարյանի հետ, թաղապետի հետ, առաջարկել ենք, խնդրել ենք, որ մի քիչ բարեկարգվի մեր բակերը, որովհետեւ ամբողջը տեսնում ենք ցեխի մեջ կորած է։ Ու շատ շնորհակալ կլինենք, որ այդ ձեր ցուցադրած նկարը այդ ձև տեսնենք իրականություն։ Մենք չենք էլ կասկածում չնայած, որովհետև Տարոն Մարգարյանը ինքը հենց ասաց, որ ուղղակի ժամանակ ապեք։ Եվ շնորհակալ ենք, որ այդ ժամանակն էլ եկել է եւ կտեսնենք բարեկարգված մեր բակերը։ Այլևս զարմանալի չէ, որ քաղաքային իշխանության զարգացման ծրագրերը գնահատանքի են արժանանում երևանցիների կողմից, եւ այդպես էլ պիտի լիներ, քանզի մեծ թե փոքր, բոլորի մոտեցումներն ու առաջարկներն են դրվել այդ ծրագրերի հիմքում ու դառնալով առաջնահերթություն կյանքի են կոչվում հնարավորին կարճ ժամկետում։ Si
սիրելի երևանցիներ, Երևանի քաղաքապետարանը մայրաքաղաքի փողոցներում, բակային տարածքներում, այգիներում եւ պուրակներում, հրապարակներում եւ ընդհանուր օգտագործման այլ տարածքներում սանիտարական մաքրման եւ բարեկարգման աշխատանքներ իրականացնելու նպատակով մարտի 23-ին եւ 24-ին կազմակերպում է համակաղակային շաբաթօրյակ։ Քաղաքապետարանը կոչ է անում բոլոր տնտեսվարող սուբյեկտներին, պետական եւ հասարակական կազմակերպություններին, ուսումնական հաստատություններին, համատիրություններին ակտիվորեն մասնակցել շաբաթօրյակին։ Մաքրենք ու նաեւ մաքուր պահենք մեր քաղաքը։ Երևանի քաղաքապետարան։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը պաշտոնավարման հենց առաջին օրից խնդիր դրեց վերականգնել մայրաքաղաքի կանաչապատման երբեմնի ծավալները, ընդլայնելով եւ ստեղծելով կանաչ նոր գոտիներ։ 2012-ի ընթացքում կատարված աշխատանքների արդյունքները գնահատվեցին ոչ միայն երևանցիների կողմից։ Մարքետինգի հայկական ասոցիացիան եւ Gallup International Association կազմակերպության հայաստանյան ներկայացուցչությունը տարեվերջին հրապարակեցին երևանցիները Երևանի մասին հետազոտությունների արդյունքները։ Քաղաքապետարանի կողմից իրականացված դրական փոփոխությունների շարքում առաջին հորիզոնականում երևանցիների գնահատմամբ կանաչապատման աշխատանքներն էին։ Փետրվարի 21-ից 23-ը Կիևում կայացած նախկին խորհրդային միության երկրների կանաչ քաղաքների համաժողովի ընթացքում կանաչապատման ծավալներով եւ ծաղկային ձևավորումներով Երևանը զբաղեցրեց 3-րդ պատվավոր հորիզոնականը։ Մայրաքաղաքի կանաչապատման եւ ծաղկապատման 2013 թվականի ծրագրերը Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի բնապահպանության վարչության պետն Այշապատ ներկայացրեց հանրությանը։ Կանաչապատման աշխատանքների առավել արդյունավետ կազմակերպման եւ կանաչ գոտիների ստեղծման նպատակով Արթեն Գարնանը վարչական բոլոր շրջաններում կանցկացվի 20.7 կիլոմետր ոռոգման նոր ցանց եւ քաղաքապետի հանձնարարականի համաձայն ծառատուն կերպ կազմակերպվեն բացառապես ոռոգելի տարածքներում։ Նախորդ տարի Երևանում տնկված 40.000 ծառերին Գարնանը կավելանա եւս շուրջ 50.000 մշտադալար ծառ ու թուփ։ Կանաչ տարածքների ընդլայնման եւ բուսահողի թարմացման նպատակով տարբեր մարզերից կներկրվի 16.000 խորանարդ մետր բուսահող, 5.000 խորանարդ մետր էլ կարմիր ավազ։ 2012-ին 20 այգի ու պուրակ հանձնվեց բնակչությանը բարեկարգված, ամբողջությամբ կանաչապատված ու ծաղկապատված։ Այս տարի ևս վարչական տարբեր շրջաններում կհիմնվեն նոր ու հարմարավետ անկյուններ։ Մայրաքաղաքի մուտքերն ու փողոցների մայթեզրե հատվածները ևս կծաղկապատվեն ու հետաքրքիր լուծումներով կձևավորվեն։ Այս տարի ծաղկապատման աշխատանքները կիրականացվեն երկու փուլով, երբ նրանք կակաչների այստիլերը երբ օրեր անց իրենց գլուխները բարձրացնեն, կտրվի գարնան յուրօրինակ ավետիսը։ Ամռան ընթառաջ էլ Երևանը կծածկվի մայրաքաղաքային տնկարանում աճեցված ու արտերկրից ներգրված 2.5 միլիոն ծաղիկներով։ Եթե նախորդ տարի 6.5 հեկտարում տնկվել է ավելի քան 1.800.000 ծաղկասացի, ապա այս տարի ծաղկային տարածքները կընդգրկեն շուրջ 7 հեկտար տարածք, որը կզարդարվի 2.5 միլիոն ծաղիկներով։ Քաղաքապետի հանձնարարականն է, որ կանաչապատումը համաչափ լինի ամբողջ քաղաքում, այսինքն զարգացումը ապրում բոլոր վարչական շրջանները։ Վարչական յուրաքանչյուր շրջանի ծաղկային ձևավորում կառանձնանա իր հատուկ դիզայներական լուծումներով, որոնք քննարկվել ու հաստատվել են մասնագետների կողմից։ Նախորդ տարի մայրաքաղաքում սկիզբ դրված ձևավոր ծաղկապատման մշակույթը ևս այս տարի կունենա իր շարունակությունը։ 150 նոր տարակերպ կոմպոզիցիաներ կզարդարեն մեր սրտի մայրաքաղաքը, ևս 30 հեկտարով կավելանա սիզամարկերի մակերեսը։ Այսքանով կանաչապատման աշխատանքները չեն ավարտվելու։ Առաջիկայում նախատեսվում է Երևանում ընդհանուր օգտագործման կանաչ տարածքների ծավալը հասցնել 900 հեկտարի։ Մեկ բնակիչին ընկնող կանաչ տարածքը, եթե այժմ կազմում է 8 քառակուսի մետր, ապա 4 տարի հետո այդ կարևոր ցուցանիշը կհասնի 12 քառակուսի մետրի։ Իսկ դա լուրջ առաջընթաց է եւ լուրջ ցուցանիշ։ Մայրաքաղաքն առավել կանաչ տեսնելու համար մեզնից յուրաքանչյուրն էլ պետք է իր լումաններ դնի, այդ թվում նաեւ տնտեսվարողները, բարեկարգելով ու կանաչապատելով իրենց հարակից տարածքները։ Երևանի քաղաքապետարանն աշխատանքի է հրավիրում բանվորների մայրաքաղաքի կանաչապատման, աղբանության եւ սանիտարական մաքրման կազմակերպություններում ինչպես սեզոնային, այնպես էլ հիմնական աշխատանքի համար։ Մանրամասներին ծանոթանալու համար զանգահարել 51 42 43 հեռախոսահամարով։ Երևանի քաղաքապետարան։ Հատուկ կարիքներ ունեցող անձինք մեր հասարակության լիարժեք անդամներն են։ Այս սկզբունքից ելնելով, այս տարի ևս Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի հանձնարարությամբ
Քաղաքային տնտեսության գրեթե բոլոր բնակավարներում նախատեսվող աշխատանքներում հաշվի կառնվեն հաշմանդամներին հուզող խնդիրները։ Այս շաբաթ քաղաքապետարանում գումարվեց կառավարության կարգով գործող հաշմանդամություն ունեցող անձանց հարցերով զբաղվող քաղաքային հանձնաժողովի 2013 թվականի Անդրանիկ նիստը, քաղաքապետարանի մի շարք ստորաբաժանումների, վարչական շրջանների սոցիալական բաժինների ղեկավարների, հանձնաժողովի կազմում եղած ու նոր ընդգրկված հասարակական կազմակերպությունների նախագահների մասնակցությամբ։ Ի թիվս այլ հարցերի, հաշվի առնելով ներկաների հնչեցրած առաջարկություններն ու դիտողությունները, քննարկվեց կառույցի գործունեության տարեկան ծրագիրը, որը լրամշակվելուց հետո կներկայացվի Երևանի քաղաքապետարանում պետի հաստատմանը։ Հստակ ձևակերպումներ են ստանում խնդիրները եւ հստակ լուծումների հույս եւ հեռանկար կա։ Մասնավորապես այսօր ես ներկայացրեցի ընտրատեղամասերի մաչելիության աստիճանը բարձրացնելու հրատապ միջոցառումների առաջարկն է դա ունիսոնի եւ կարծում եմ, որ դրանց մի մասը կարող են իրագործել մինչեւ հաբականու ընտրությունները։ Միանգամից դա ընդունվեց եւ հանրական կոնկրետ տրվեց համապատասխան պաշտոնյային։ Շատ ոգևորված եմ, քանի որ տեսա կոնկրետ հանրարականներ, տեսա պատրաստականություն եւ տեսա շատ խիստ հետեւողական մոտեցում։ Նամանավանդ կա քաղաքապետի վճռականությունը եւ այսօր ես որպես հանրաճողովի անդամ հանդես եկա առաջարկով կատարել օրենսդրական փոփոխություններ։ Ես առաջին անգամ մասնակցեցի նիստին, սակայն երկար տարիներ ենք համագործակցում քաղաքապետարանի հետ եւ ուրախ եմ, որ ինձ ընդգրկեցին հանձնաժողովի կազմի մեջ։ Ես հանդես եկա լսողական սարքերի հետ կապված առաջարկով, որպեսզի դրանք բաժանվեն նաեւ 30-ից բարձր տարիքի լսողական խնդիրներ ունեցող մեր շահառուներին։ Միանգամից ընդունեցին առաջարկս։ Շատ շնորհակալ եմ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանին եւ քաղաքապետարանի աշխատակազմին մեր խնդիրներին գործուն աջակցություն ցուցաբերելու համար։ Աշխատանքների տարեկան ծրագրում կներառվի նաև օրենսդրական փոփոխությունների մասին առաջարկությունների ներկայացման բաղադրիչը, իսկ կոնկրետ անելիքները երամսյակը մեկ կենթարկվեն մշտադիտարկման։ Արկա է մեծ ցանկություն համատեղ աշխատանքի, արկա է մեծ հնարավորություն մեր ծրագրերը իրականացնելու առումով, եւ այս ամենի գրավականը, վստահաբար կարող եմ ասել, Երևանի քաղաքապետի ընդգծված ու մշտական հոգացությունն ու հետևողականությունն է հաշմանդամություն ունեցող անձանց խնդիրների լուծման ուղղությամբ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի հանձնարարությամբ քաղաքաշինական նախագծերում այս տարի էլ պարտադիր պայման կլինի թեկա արտակների ու զրոյական մակարդակի հարթակների կահավորումը։ Կառույցների ավարտական ակտերը կտրամադրվեն միայն տվյալ նորմը կատարելուց հետո։ Արդեն առաջիկայում Երևանյան ավտոբուսների շատերում տեսողական խնդիրներ ունեցող քաղաքացիների համար կտեղադրվեն բարձրախոսներ կանգառների մասին հատուկ տեղեկություններով։ Տարվա ընթացքում երթուղիներում կգործեն նաև հաշմանդամասայլակով ավտոբուս բարձրանալու համար նախատեսված հարմարանքներ, իսկ հատուկ կարիքներով երեխաների համար լիարժեք պայմաններ կստեղծվեն ուսումնական հաստատությունների մուտքերի մոտ։ 2013 թվականին Երևան քաղաքի համայնքային բյուջեից թեկա արտակների կառուցման համար առաջին անգամ նախատեսվել է 20 միլիոն դրամ, իսկ կոնկրետ վայրերի ընտրության հարցում հաշվի են առնվել ոլորտի հասարակական կազմակերպությունների առաջարկները։ Մենք պայմանավորվեցինք ոչ միայն ուղղորդվել հաստատված նախագծով, ծրագրով, միջոցառումների ցանկով, այլ ըստ անհրաժեշտության ծագող, առաջացող գործնական խնդիրների շուրջ կազմակերպել անհապաղ քննարկումներ եւ տալ գործնական լուծումներ, ինչպես նաեւ ստեղծելու ենք տեղեկատվական կապ փոխադարձ հաղորդակցության միջոցներով, էլեկտրոնային հաղորդակցության միջոցներով միմյանց հետ աշխատելու, որպեսզի փաստաթղթաշրջանառությունը մեր եւ հասարակական կազմակերպությունների միջև շատ ավելի արագ ընթացքով տեղի ունենա։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի կողմից ոլորտի պատասխանատուներին նաև հանձնարարվել է հատուկ ուշադրություն դարձնել հաշմանդամների խնդիրներին, քաղաքացիների նկատմամբ դրսևորել բարեհամբույր վերաբերմունք, ուղղորդել այս կամ այն հարցի շուրջ ու տալ սպառիչ պատասխաններ։ Մարտի 8-ից ապրիլի 7-ը ձեզ համար կանայք Երևանի քաղաքապետարանը ոչ միայն անակնկալներ է պատրաստել, այլ նաև ոչ անակնկալ նվեր՝ բուժօգնության անվճար արտոնություն։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանի նախաձեռնությամբ այս թվականի մարտի 8-ից մինչև ապրիլի 7-ը ձեզ համար կանայք խորագրով ակցիա ենք իրականացնելու, որը իր մեջ ներառելու է սրտի և աչքի հիվանդությունների սկրինինգի ծրագիրը։ Ակցիայի մասին առաջին լուրից հետո արդեն արձագանքը մեծ է եղել։
շատ-շատ են զանգում, հետաքրքրվում, ինչ է իրանից ակցիան ներառում, ինչ հետազոտություններ, ինչ վիրահատություններ ալինում ալինելու ակցիայի շրջանակում։ Սովորականից ավելի բուրս սպասարկման են պատրաստվում քանաքեր Զեյթուն ակնաբուժական կլինիկան, Դավիթ Անհաղթ համաբուժարանը, սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտը, նոր-նոր բժշկական կենտրոնը։ Երևանի քաղաքապետարանի առողջապահական ակցիային ներգրավված են բուժհաստատությունների լավագույն մասնագետները, նաև Երևան քաղաքի գլխավոր սրտաբանն ու գլխավոր ակնաբույժը։ Քանաքեր Զեյթուն ակնաբուժական կլինիկայում ակցիային մասնակցությունը Դավիթ Անհաղթ համաբուժարանից է սկսվելու։ Փաստաթղթերից անձնագիրը պարտադիր է, նախկին հետազոտությունների արդյունքները ցանկալի։ Արդեն հերթապահություններ ենք ստեղծում, որ բժիշկները պետք է լինեն, որ նրանք առավոտից մինչև օրվա վերջը այնտեղ հերթապահեն։ Ուզում ենք ստեղծել մի արխավիճակ, որ հերթեր չգոյանան։ Ակնաբուժական խնդիրների հետազոտությանը կլինիկան պատրաստվում է ողջ ներուժով լավագույն սարքավորումներով։ Կենտրոնի բժիշկները կնայեն բոլոր դիմողներին իրենց նշանակումով, եթե անհրաժեշտ լինի, ծանր հիվանդներ են կամ ինչ-որ մի բան, եթե պարզ չլինի, ես էլ իրենց կնայեմ, եւ այն հիվանդները, որոնք կարիք կունենան ավելի խորը հետազոտության, կարիք կունենան վիրահատության, մեր հիվանդանոցի պայմաններում նրանք եւ կհետազոտվեն, եւ կվիրահատվեն։ Քանաքեր Զեյթուն ակնաբուժական կլինիկան էլ սրտաբանության գիտահետազոտական ինստիտուտն էլ ձեզ համար կանայք ակցիայի մասնակցության փորձ ունեն։ Երևանի քաղաքապետարանի ակցիային արձագանքած Երևանաբնակ կանայք սրտաբանության ինստիտուտում կարող են բուժծառայությունից անվճար օգտվել հետազոտության արդեն հաստատված ցանկով։ Կատարել հետևյալ հետազոտությունները՝ ուտրաձայնային սրտագրություն, կատարել կոնսուլտացիա բժշկի, էլեկտրոն սրտագրություն, ծանրաբեռնվածության հետազոտություն, տրեդմիլ, բժշկական տերմինով տրեդմիլ, զարկերակային ճնշման 24 ժամ մոնիթորինգ, կենտրոնական ճնշման և զարկերակային ալիքի տարածման արագության գնահատում և կատարվի լաբորատորիայի գործիքային հետազոտություններ։ Նախևառաջ անձնագիրն է պետք, ուրեմն անձնագիր ունենան իրենց հետ։ Երկրորդը, եթե կա պատմություն պոլիկլինիկայում, ուրեմն կարողանան կամ քաղվածք բերեն այդ պատմությունից կամ ինքը պատմությունը հիվանդության, և եթե հնարավոր է փոքր բաներ պոլիկլինիկայում արած լինեն իրենք, այնտեղ ավելի լավ կլինի մեզ համար, որ մենք ավելի արագ կարողանանք այդ մեծ հոսքը կառավարել։ Ի դեպ, ձեզ համար կանայք ակցիայի անցյալ տարվա վիճակագրությամբ բուժհաստատությունները դիմել 12,500 կին, լաբորատոր գործիքային հետազոտություն են անցել 9,540 կին պացիենտ ու ստացել խորհրդատվություն, ստացիոնար են ուղեգրվել 891, 152-ը ստացիոնար բուժում են ստացել 359 վիրահատվել։